Եբրայեցիներուն ամագին հեղինակը գսե, «Ան իր խոսքին զորությամբ ամեն բան կբահե»։ Ամեն բան, այսինքն երկնքի մեջ, աստղերը, արևը, լուսինը եւ ամեն զարդերը, թե բանը, խոսքը մարմնացավ, մարմին առավ եւ մեր մեջ բնակեցավ։ Եվ անգե յետքը ամեն ով որ հավատաց միածինին, որդիին Հիսուս Քրիստոսին, անոր խաչելությունը եւ անոր հաղթությունը Սուրբ Հոգիով լեցվեցավ եւ նույն իշխանությունը անոնց մեջ ալ գտնվեցավ։ Մեր իրավունքն է ակնկալել ամեն օր, դեսնել անոր մեծամեծ գործերը։ Եկեք ակնկալենք այս դարվան համար ամենալավը եւ ամենազորավորը եւ ճիշտ իր խոսքին համացայն բոլոր ինքնին մեջ կդարվենք։Գյանքի աղբյուր եկեղեցին կկազմակերպե բժշկության եւ ավետարանչական ծառայություններ իր Լոս Անջելեսի եւ Բոստոնի եկեղեցիներու մեջ։ Եկեղեցու ավագ Հովիվ Գևորգ Չապարյան Իրագի 15 մարտ 2015 կեսօրե հետ ժամը 2:45-ին միտի ծառայե Գյանքի աղբյուր եկեղեցի Կալիֆորնիայի մեջ։ Հասցե 4445 Nobel Avenue, Sherman Oaks, California։ Իսկ ուրբաթ 20 մարտին միտի ծառայե Գյանքի աղբյուր եկեղեցի Բոստոնի մեջ։ Երեկոյան ժամը 7:30-ին հասցե 16 Olney Street, Watertown, Massachusetts։ Հովիվը նաև 22 մարտին Արավոդյան ժամը 10-ին պիտի ծառայե Celebration International եկեղեցու մեջ, հասցե 6 Locker Street, Wayland, Massachusetts։ Բոլորը հրավիրված են։